Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը դիմել է Բասարիկ Քայլի, որովհետև ինքը եւ բոլորը շատ հավասարում են, որ այսօր Արցախը շատ ծրագրային հողասական վիճակում է։ Այսօր Արցախին անհրաժեշտ է մեր օգնությունը։ Երեք նույնպես Արցախին անհրաժեշտ է մեր օգնությունը։ Եվ ուսանողը մենք կարողանանք խնդիրը լուծել եւ ըրկել ազատագրել Արցախի ժողովրդին այս չարաբաստիկ ապուղուց, այս չարաբաստիկ բոկադայից։ Մենք հիմա դիմել ենք այնպիսի քայլի, որ ամբողջ աշխարհը, դիվանագիտական կորպուսը, աշխարհի տարբեր երկրներ տեսնեն եւ հասկանան, որ իրականում Հայաստանում ապրում է մի ժողովուրդ, որը համաձայն չէ, Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականությանը, որը կտրականապես դեմ է, որ Արցախը ճանաչվի Ադրբեջանի կազմում, որը իր այս կարծիքով, իր այս համոզմունքով ոչ լեգիտիմ է դարձրել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը. Այսօր Հայաստանի իշխանությունը զարթված է ադրբեջանական, թուրքական այդ պաշիպոզուկների կողմից, եւ Նիկոլ Փաշինյանը եւ իր քպայականները ակնհայտորեն իրականացնում են թուրք-ադրբեջանական քաղաքականություն։ Հայաստանի իշխանությունը զարթված է ներսից, այդ մասին գիտի համայն հայ ժողովուրդը եւ Սփյուռքում եւ Հայաստանում, այդ մասին ցավոք սրտի գիտեն նաեւ դիվանագիտական տարբեր ճամբարներ, այդ մասին գիտեն տարբեր երկրներ, եւ մենք այսօր եկել ենք Եվրամիության համանախագահ, Եվրամիության երկիր Ֆրանսիայի Հանրապետության, Ֆրանսիայի մոտ, որովհետեւ ԵԱՀԿ Միսկի խումբը իհարկե այս պահին չի գործում հավուր պատշաճի, բայց այդ խումբը դեռ գոյություն ունի, եւ սա միակ միջազգային կառույցն է, որ ամբողջ տեղեկատվությանն է տիրապետում Արցախի խնդրի կարգավորման։ Սա միակ միջազգային կառույցն է, որը դետալներով, մանրամասներով, յուրաքանչյուր ստորակետով եւ վերջակետով տեղյակ է, թե տարիներ շարունակ Սերժ Սարգսյանը եւ արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը ինչպես ին մանրակրկիտ դիվանագիտական աշխատանք են իրականացրել, որպեսզի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ընդունվի, հարգվի աշխարհի կողմից, որպեսզի լուծվի վերջապես Արցախի կարգավիճակի հարցը, եւ որպեսզի լուծվի վերջապես Արցախի ժողովրդի անվտանգության հարցը։ Եվ դրա համար մենք այսօր գտնվում ենք Ֆրանսիայի Հանրապետության դեսպանատան մոտ, ներկայացնելով բերել ենք Սերժ Սարգսյանի բաց նամակը, որը ուղղված է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երեք երկրների, եւ ակնկալում ենք, որ այդ երկրները արագ եւ արդյունավետ քայլեր կձեռնարկեն։ Ես շեշտում եմ արագ եւ արդյունավետ, որովհետեւ այսօր Արցախի ժողովուրդը կանգնած է հերթական մի նոր ցեղասպանության առաջ, եւ սրանք միայն բարեր չեն, սա միայն կոչ չէ, սա միայն զուտ խոսք չէ, սա իրականություն է։ Դուք արդեն ինքներդ եք լուսաբանում մահացող երեխաների, սովալելու երեխաների, ծերերի, հղիների վիճակը Արցախի Հանրապետությունում, դուք արդեն ինքներդ եք լուսաբանում այն բոլոր գրեհիկ հայտարարությունները Ալիևի եւ Էրդողանի, որոնք խոսում են այն մասին, որ իրենց պետք է Արցախը առանց հայերի, որ իրենց պետք է Հայաստանը առանց հայերի։ Դուք ինձ լավ գիտեք, որ սա չափազանցություն չէ, եւ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի ցնցենք հապ տանք Եվրամիության երկրներին, որպեսզի ահազանգենք համայն աշխարհին, որ 21-րդ դարն է այսօր դրսում, եւ 21-րդ դարում ցավոք սրտի իրօր աշխարհի, ինձ աշխարհի տեղի ունենալու հերթական ցեղասպանություն Արցախում, եւ ինչու ոչ նաեւ Հայաստանում, եթե աշխարհը չկանգնի, իր համամարտկային օրենքները չպաշտպանի, մարդու իրավունքները չպաշտպանի եւ ՄԱԿ-ի համապատասխան կոնվենցիաների ինքնորոշման իրավունքը ազգերի չպաշտպանի։ Ես կտրում եմ Եվրոպայի, Եվրոպացի մեր գործընկերներին, համայն աշխարհին, որպեսզի սթափվեն ի վերջո իրենց տնտեսական, բիզնես, քաղաքական եւ այլ շահերը դնեն մի կողմ եւ հասկանան ի վերջո, որ տարիներ շարունակ միջազգային են նորմերը, որոնք իրենց փոխում են սները համայն աշխարհին, այսօր հոգնահարվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, եւ կանգնեն պաշտպանություն Արցախյան ժողովրդի, Արցախի հայ ժողովրդի եւ համայն Հայաստանի։ Ես հուսամ, որ ականջալուր կլինեն, ես հուսամ, որ բաղը այս հարցը լուծված կլինի, որովհետև եթե բաղը այս հարցը չլուծվեց, արդեն շատ ոչ է լինելու։ Նորից եմ կրկնում, այսօր Արցախը օրհասական վիճակում է, բաղը նույնպիսի օրհասական վիճակում լինելու է Հայաստանը, դրա համար Եվրամիությունը, եվրոպական երկրները, միջազգային հանրությունը, ՄԱԿ-ը եւ այլ կառույցներ իրավունք չունեն իրենց չհասկացողի տեղ դնել, իրավունք չունեն իրենց գլուխը խոտել ավազի մեջ, թե չեն տեսնում, թե ինչ է կատարվում։ Նրանք պիտի ահազանգեն, նրանք
հասանել եւ հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի այդ բաց նամակը հենց այդ մասին է օգնել Արցախի ժողովրդին բնաջնջումից ազատվելու համար հնարավորություն տալ որ Արցախի ժողովուրդը հանգիստ խաղաղ ապրիկի բնօրինակ հայերենով Արցախ Արցախ Արցախ